Ադրբեջանը կարող է դառնալ ՀԱՊԿ դիտորդ կամ գործընկեր։ Հարցը թեժացավ արտաքին հարցերի հանձնաժողովում։ Սեղանին ՀԱՊԿ կանոնադրությունում փոփոխություններ կատարելու մասին արձանագրությունը վավերացնելու նախագիծներ։ Մինչ այդ կար դրույթ, որ կարող է լինել ՀԱՊԿ դիտորդ պետություն, այժմ տրվում է ավելի բարձր գործընկերոջ կարգավիճակ։ Պետություն չի կարող ստանալ ոչ դիտորդի, ոչ էլ գործընկերության կարգավիճակ առանց բոլոր պետությունների համաձայնության։ Արդյոք հայկական կողմից գնահատվել է այն ռիսկը, որ Ադրբեջանը կարող է գնալ ստվերային պայմանավորվածությունների, դառնալով գործընկեր կամ դիտորդ պետություն, հետաքրքրվեցին Լուսավոր Հայաստանից։ Ինչ ենք մենք այս մասով պատրաստվում անել, որպեսզի այս հարցի Երևան գալուն պես մենք միայնակ չլինենք եւ տհաճ վիճակի առաջ չկանգնենք։ Ադրբեջանը չի կարելի խոսել, որ ունի ավելի մեծ կշիռ կամ Հայաստանը։ Ինքը միջնորդված ազդեցություն ունի, որևէ կշիռ չունի բուն ՀԱՊԿ-ում։ Ըստ փոխնախարարի, Հայաստանը ոչ ասելու հնարավորություն ունի, հարցը քննարկվում եւ ընդունվում է կոնսենսուսով։ Ունի դիրքերը ամուր են եւ շատ կարեւոր է, որ մենք անդամակցում ենք այդ կազմակերպություններին, որովհետեւ դրա այլ ընտրանքը դուք պատկերացնում եք, եթե Հայաստանը չլիներ, լիներ ընդ Ադրբեջանը։ Դա մեր համար կլիներ բավականաչափ ավելի, այսպես ասեմ, անընդունելի իրավիճակ։ Բացի Ադրբեջանից, Պակիստանը նույնպես հավակնում է դառնալ ՀԱՊԿ դիտորդ պետություն։ Պակիստանը, հիշեցնենք, աշխարհի երկրորդ երկիրն է, որը չի ճանաչում Հայաստանի անկախությունը Սաուդյան Արաբիայի հետ միասին։ Պակիստանը ոչ պակաս վտանգավոր է, կարող է ուղղակի մեզ հետ չի պատերազմում, բայց հաշվի առնելով իրենց լկտի դիրքորոշումը միջազգային ասպարեզում և առհասարակ Հայաստանի հանդեպ, հայերի հանդեպ նույնիսկ, այսենց, կարծում եմ, որ ոչ պակաս կարևոր է նաև Պակիստանի խնդիրը, որ հանկարծ չճողոպրեն, որովհետև եթե հանկարծ Պակիստանը ստացավ կարգավիճակ, ինչ որ նույնիսկ սենց մշուշոտ, հավատացնում եմ, դա կլինի ավելի լուրջ ու ավելի բարդ խնդիր, քան նույնիսկ Ադրբեջանը։ Երբ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի փոփոխություն էր իրականացվում և Բելարուսը ներկայացրեց իր թեկնածուին, Հայաստանը արդյոք կողմ էր նրա թեկնածությանը, հետաքրքրվեց Տիգրան Ուրիխանյանը։ Պաշտոնական Երևանը, դուք որպես պաշտոնական Երևանը ներկայացնող մեղմ ասած լիարժեք պատասխանելու իրավասություն ունեցող անձնավորություն, կողմ էիք Բելարուսի թեկնածուին և կամ ունեիք ոչ ասելու հնարավորություն։ Ոչ Բելարուսի, ոչ իր թեկնածու հետ որևէ խնդիր չենք ունեցել։ Մենք հասանք նրան, որ այն ժամկետը, որը պետք է պաշտոնավարեր Հայաստանի ներկայացուցիչի, այդ ընթացքում որևէ այլ պետության ներկայացուցիչ չի նշանակվում։ Քննարկման ընթացքը հանձնաժողովի նախագահի սրտով չգնաց։ Ինչու ենք մտածում, թե Հայաստանը իմպոտենտ պետություն է, հարցրեց Ռուբինյանը։ Հայաստանը ունի եւ ունենալու է ազդեցություն իր հետ կատարվող կամ տարածաշրջանում կատարվող իրադարձությունների եւ գործընթացների վրա։ ԵԱՏՄ-ի ՀԱՊԿ-ի հետ որքան հնարավոր է մեր հարաբերությունները պետք է սերտացնենք, ԲՀԿ խմբակցության քարտուղարի դիրքորոշումն է։ Չեմ հավատում, որ կարող են լինեն այնպիսի հարցեր, որոնք հնարավոր չի լուծել։ Պարզապես պետք է այդ հարցերի լուծման որոշակի եղանակները ճիշտ ժամանակին եւ հետեւողական կառուցել։ Մի սենց մի կոնստրուկցիա կառուցել, այդ կոնստրուկցիայի շրջան կրկնեմ եւս մեկ անգամ, Ռուսաստանի Դաշնությունը եղել է, կա եւ մնալու է Հայաստանի Հանրապետության կարևորագույն դաշնակից։ Վլադիմիր Պուտինն արդյոք հոկտեմբերին կլինի Հայաստանում, հոկտեմբերի 1-ին Հայաստանում է անցկացվելու ԵԱՏՄ նիստը։ Նիստի անցկացումը կայացված է կոնսենսուսով բոլոր անդամ պետությունների ղեկավարների, այդ թվում Ռուսաստանի ղեկավարի կողմից։ Ինչ վերաբերում է ԱՄՆ-ում Փաշինյան-Թրամփ հանդիպմանը, փոխարտ գործնախարարը նշեց. Եթե մենք խնդիր ունենք լուրջ հանդիպման, ոչ թե միայն զուտ հանդիպման, ապա սա ամերապատե պահը չէ, ինքնին հանդիպում հնարավոր է։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։